Aprilie 26-ի օրվա ընթացքում Ղարաբաղը ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի ողջ երկայնքով հակառակորդի կողմից ձեռնարկված ինտենսիվ հրետակոծությունները շարունակվել են նաև այս գիշեր։ Ադրբեջանական զինուժը իր դրամատրության տակ եղած գրեթե բոլոր հրետանային զինատեսակներից, այդ թվում ականանետերից, թնդանոթներից ու ՄՄ-21 կայանքներից Ղարաբաղյան դիրքերի և խաղաղ բնակավայրերի վրա արձակել է ավելի քան 550 արկ։ Առավել ինտենսիվ հրետակոծություններ են արձանագրվել շփման գծի հյուսիսարևելյան ուղությամբ։ Հրետակոծության են ենթարկվել Մարտակերտ, Ներքին Հորաթախ և այլ խաղաղ բնակավայրեր։ Հակառակորդի կողմից ձեռնարկված ագրեսիվ գործողությունների հետևանքով մահացու վիրավորում է ստացել Պաշտպանության բանակի զինծառայող 1996 թվականի ծնված Հայկ Սամվելի Մինասյանը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը և իր զորակցությունը հայտնում զոհված զինծառայողների ընտանիքի անդամներին, հարազատներին և ծառայակիցներին։ Հակառակորդի նախահարձակգործողությունները չեզոքացնելու նպատակով Պաշտպանության բանակի առաջապաստորաբաժանումները դիմել են պատժիչ գործողությունների և թիրախային հարվածներ հասցնելով թշնամուն պատճառել կենդանի ուժի և տեխնիկայի զգալի կորուստներ։ Այս պահի դրությամբ հակամարտ զորքերի շփման գծի ողջ երկայնքով իրավիճակը համեմատաբար հանգիստ է։ Ապրիլի 26-ի լույս 27-ի գիշերը հայ-ադրբեջանական պետական սահմանագոտու հյուսիսարևելյան հատվածում գրանցվել է հրադադարի խախտման 18 միջադեպ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ ադրբեջանական կողմը տարբեր տրամաչափի հրաձգային և դիպուկահար զինատեսակներից հիմնականում անկանոն բնույթի կրակահերթեր է արձակել հայ դիրքապահ ուղությամբ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի առաջապաստորաբաժանումները ցուցաբերելով զսպվածություն, պատասխան գործողությունների են դիմել միայն խիստ անհրաժեշտության դեպքում և վստահորեն վերահսկում են սահմանային իրավիճակը, ասված է հաղորդագրության մեջ։ Վերջին երկու տարիներին բնության զարթոնքին զուգահեռ արթնանում են նաև տերևակեր թրթուրներն ու վնասում անտարածածկ տարածքները։ Այս տարի վնասատուները դեռևս չեն երևում, ավելին դրանց նախորդ տարիների պատճառած վնասները վերականգնվել են։ Թրթուրների պակասը և դրանց դեմ պայքարի արդյունք է, ինչպես նաև ձմեռն է ցրտաշունչ եղել։ Նախորդ տարվա աշխատանքները իրենց արդյունքը տվեցին և ամենայն դեպս սովորաբարությամբ դեռևս այդ մասով զանգեր խնդիրներ դեռևս չունենք։ Նաև նպաստել է ցրտաշունչ ձմեռը, որպեսի վերանում, ասենք օջախներ ավելի քիչ լինեն։ Ինչ վերաբերում է մարդկանց պատճառած վնասներին, ապա արձանագրվել է անտարախախտման երկու դեպք, որը պակաս է նախորդ տարվա ցուցանիշից։ Ունենք երկու անտարախախտման դեպք, ապօրինի ծառայատման դեպքեր, մեր մասնաճյուղի կողմից, ուրեմն կազմել է համապատասխան արձանագրություն և ուղարկվել Սյունիքի բնապահպանական պետական տեսչություն հետագա ընթացքը որոշելու համար։ Եթե համատենք նախորդ, ուրեմն 15-14 թվականներին միտում ունի նվազման, բնականաբար դա և մեր մասնաճյուղի ընդհանուր աշխատանքի արդյունքն է, ինչպես նաև մեր հասարակությունն էլ արդեն գիտակցում, որ ճիշտ չի ապօրինի քայլեր ձեռնարկել, դա կլինի ապօրինի արածեցում, դա կլինի ուրեմն ապօրինի հողազավթում, դա կլինի ապօրինի ծառայատուններ, և առից օգտվելու ես կուզենայի, որպեսի մեր ազգաբնակությանը հորդորեի, որպեսի զերծ մնան ընդհանապես ապօրինություններից։ Նվազել է նաև այս տարվա համար հատկացված հատատեղի ծավալը, ինչը ևս իր պատճառներն ունի։ Արդեն իսկ վերադասի կողմից հաստատվել է հատատեղային ֆոնդը, արդեն իսկ պայմանագրեր ենք ընկնում համապատասխան և ֆիզիկական և իրավաբանական անձանց հետ, որպեսի աշխատանքներ իրականացնում։ Նախորդ տարի մոտ 2300 խորանարդ մետր է կազմում, այս տարի մոտ 1000 մետր։ Այո։ Ինչո՞ւ։ Պայմանավորված է նախ և առաջ անտարկառավարման պլանի հետ կապված, որտեղ դեղեր կան, որ կա իրականում անտառ, բայց անտարկառավարման պլանով նախատեսված չի, կապված նաև ինչու ոչ պահանջարկ հետ կապված, ընդ որում պահանջարկ հետ կապված այն առումով, որ գինը բարձրացել է, ուրեմն նախանցյալ տարվանից արդեն իսկ 9720 դրամ է։ 2013 թվականին վարելափայտի 1 խորանարդ մետրի արժեքը կազմում էր մոտ 5700, 2014 թվականին 7700 և արդեն 2 տարի է, ինչ դարձել է 9720 դրամ։ Վարելափայտի գնի պարբերական աճը նպաստել է պահանջարկի նվազմանը։ Դա է պատճառը, որ կառույցի պատասխանատուները փորձում են միջոցներ ձեռնարկել առաջացած սոցիալական լարվածությունը փոքրինչ մեղմելու համար։ Միջոցներ ենք ձեռնարկել նամակով վերադասին տեղակայել, որպեսզի փորձենք
մեր անտարամերձ համայնքները բավականաչափ, ասեմ սենց, չգազաֆիկացված շատ ունենք անտարամերձ գյուղական համայնքները, եւ այնտեղ խնդիրը կա, եւ գյուղական համայնքի ղեկավարներն են դիմել եւ ազգաբնակչությունը դիմել, մենք էլ մեր հերթին հասցեագրել ենք նամակները մեր վերադասին, կարծում ենք որոշակի խնդիրը կլուծվի եւ սոցիալական բեռը կարծում եմ կթեթևանա։ Ну, փորձմեն օրենք շրջանակներում որոշակի զեղչեր սահմանել որոշակի հատվածներում։ Իդեպ սահմանամերձ տարածքներում 8 մետր թափուկի անվճար ձեռքբերման սկզբունքը կպահպանվի նաև այս տարի։ Նախորդ տարվա օգոստոս ամսից մեկնարկած Կապանի համար 1 երաժշտական դպրոցի նորոգման աշխատանքները մի քանի օրից կհատեն եզրագիծը, եւ վերջապես աշխարհահռչակ կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի անվան մշակութային այս կրթօջախը պատշաճ կերպով կներկայանա հանրությանը։ Այսօրվան երկար ենք սպասել, ասում է երաժշտական դպրոցի տնօրեն Լիլիա Վարդանյանը։ Մեր դպրոցն ունի շուրջ 63 տարվա պատմություն, իսկ այս մասնաշենքում իր գործունեությունն է սկսել 1972 թվականից, և մինչ այսօր ոչ մի անգամ կապիտալ վերանորոգում չի կատարվել դպրոցում։ Ուրեմն 2014 թվականի դեկտեմբերին Երևանում մշակույթի բնագավառի աշխատակիցների և վարչապետ Հովիկ Աբրահամյանի հետ հանդիպում տեղի ունեցավ, այնտեղ էլ ներկայացրեցինք առիթից օգտվելով, ներկայացրեցինք մեր դպրոցի հիմնախնդիրները, ճիշտն ասած շատ ուրախացանք, որ արագ արձագանք գտավ, անմիջապես որոշում կայացվեց 2015 թվականի պետբյուջեից միջոցներ հատկացնել դպրոցի վերանորոգման համար։ 56 միլիոն դրամ է արժեցել դպրոցի հիմնանորոգումը, գումարը հատկացվել է պետական բյուջեից, շինաշխատանքներն էլ ընթացել են երկու փուլով։ Առաջին փուլով տրամադրված միջոցներով հիմնականում հիմնանորոգվեցին երկուսան հանգույցները, դասասենյակները մասամբ, փոխվեցին պատուհանները, վերանորոգվեց դահլիճը, միջանցքը և փոխվեցին էլեկտրական հաղորդալարերը։ Այնուհետև երկրորդ փուլով արդեն փոխվեցին դպրոցի դասասենյակների դռները, ամբողջ մանրահատակը։ Կապանում առաջին երաժշտական դպրոցն է, որն ունեցավ լոկալ ջառուցման համակարգ և հաջորդ ձմեռը դիմավորելու է առանց փայտե վառարանների ու ծուխումների։ Ամենակարևորը, կառուցվեց առանձին կաթսայատուն և տեղադրվեց լոկալ ջառուցման համակարգ։ Ինձ թվում է ամենակարևորը սա է, որ այսուհետ դպրոցը պետք է ջառուցվի ոչ թե նախկինի պես փայտե վառարաններով, այլ լոկալ ջառուցմամբ։ Սա ինձ թվում է մեծ նվեր է ոչ միայն մեր կոլեկտիվին, ոչ միայն մեր դպրոցին, այլև մեր քաղաքին, քանի որ աշխարհահռչակ կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի անունը կրող երաժշտական դպրոցն արդեն վերջապես իր արժանի տեսքն ու ներքին հարդարանքը կունենա։ Շինաշխատանքներին զուգահեռ ընթացել է նաև դասապրոցեսը, այնպես ենք կազմակերպել, որ մեկը մյուսին չխանգարի, ասում է տնօրենը։ Միաժամանակ ընթանում էին և շինարարական աշխատանքներ և դասապրոցեսներ ընթանում, փորձեցինք այնպես անել, որ մեկը մյուսին չխանգարի, ծնողները դժգոհ չէին, փորձեցինք նաև տաքացնել էլեկտրական տաքացուցիչներով, մի խոսքով ուսումնական պլանով նախատեսված բոլոր միջոցառումները կարողացանք ժամանակին կատարել։ Ամենով հանդերձ կրթօջախն այս ընթացքում նաև հաջողություններ է արձանագրել։ Այս պայմաններով մենք կարողացանք այս տարի ևս, ինչպես ամեն տարի, մասնակցել Գյումրի վերածնունդ միջազգային 8-րդ մրցույթ փառատոնին։ Դպրոցից մասնակցեց դաշնամուրային բաժնի աշակերտ Սերգեյ Հակոբյանը, շատ լավ տպավորություն է թողել, ճիշտ է, պաշտոնական տվյալներ դեռ չունենք, բայց ինձ թվում է արդյունքները գոհացուցիչ կլինեն։ Գալիք սեպտեմբերին երեխաների մեծ հոսք կունենանք, վստահեցնում է տնօրենը։ Այս տարի աշակերտների մեծ թիվ կարձանագրենք ընդունելության ժամանակ, որովհետև արդեն արձագանքներ ունենք, և երեխաներն էլ մեծ հաճույքով են արդեն գալիս, նույնիսկ ծնողները գալիս են, չեն ուզում գնան։ Փաստորեն 234 երեխա շարունակելու է հաճախել երաժշտական դպրոց, արդեն այլ տրամադրվածությամբ ու առավել ոգևորված, նրանք ամեն ինչ կանեն նորոգված ու գեղեցիկ դպրոցին նորանոր հաջողություններ պարգևելու համար։ Այս պահին դպրոցի համար որպես հրատապլուծման խնդիր մնում է նոր գույքի ձեռքբերումը, ինչի համար տնօրենն արդեն իսկ քայլեր է ձեռնարկել, երաժշտական գործիքների պակաս չունեն։